Կասեք, ինչի եք որոշել սատարել Ռոբերտ Քոչարյանին եւ իր քաղաքական թիմին։ Պարզ բանով, որ միգուցե մեր Ղարաբաղը հետ գա։ Ես իմ երկիրն եմ կարոտում, ես այնտեղ եմ ապրել։ Հիմի չեմ կարող ստեղ։ Իմ երեխեն ինձանից հեռու է, ամուսինս ասեց, ինքը զոհված է։ Բայց այնտեղ ինքը իմ մոտ է եղել։ Իսկ հիմա ես իմ երեխուն տենալու համար պետք է հասնեմ, ես իմ ուր որ գնամ տենամ գամ։ Վախում եմ բերեմ ստե, բա որ էս տարածքն էլ տա թուրքին։ Այն ժամանակ ես չգիտեմ իրան մինչև երբ եմ անիծելու։ Ինչի տենց արեց, ում էինք խանգարում ղարաբաղցին, իրան ինչ էր արել։ Ասում է Արցախը մերը չէր։ Դե որ տենց նայենք, հեսա վաղն էլ ասելու է, Վարդենիսն էլ չի մերը, Սյունիքն էլ չի մերը, կարող է պարզվի Երևանն էլ չի մերը։ Ուղղակի շատ դժվար է, էլի ոչ մեկ չի պատկերացնում իր ստեղծած ունեցածը թողնի ու տեղափոխվի մի ուրիշ տեղ, վախենա, այնտեղ մի բան անի, ծառ տնկի, բա որ այդ հողն էլ տա նրանց, այդ տունն էլ տա թուրքին, ինչ կանենք։ Չգիտեմ, միայն Քոչարյան։